Ողջույն ընկերներ, ձեր հետ Անահիտն է։ Այսօր մենք պատրաստել ենք ձեզ համար իսկապես հետաքրքիր եւ շատ օգտակար թեմա։ Խոսենք խնձորի մասին։ Այս միրգը մեզ ծանոթ է մանկությունից, այն կա գրեթե յուրաքանչյուրի տանը։ Այն տանում են աշխատանքի, տալիս երեխաներին դպրոց, օգտագործում խոհանոցում։ Խնձորը թվում է այնքան պարզ եւ սովորական մթերք, որ շատերը նույնիսկ չեն մտածում նրա իսկական արժեքի մասին։ Բայց արդյոք մտածել եք, որ խնձորները կարող են զգալիորեն տարբերվել միմյանցից կազմով եւ ազդեցությամբ օրգանիզմի վրա։ Տարբեր սորտեր ունեն տարբեր կոնցենտրացիա վիտամինների, թթուների եւ շաքարների։ Եվ ամենակարևորը, չնայած հսկայական օգուտին, որոշ դեպքերում խնձորները կարող են բերել ոչ միայն օգուտ, այլև վնաս։ Այսօր մենք մանրամասն կքննարկենք այս զարմանալի մրգի մասին ամեն ինչ։ Ինչ սորտեր կան, որոնք են նրանց առանձնահատկությունները, որ օրգանների վրա խնձորներն ավելի ուժեղ են ազդում, ինչպես են օգնում տարբեր հիվանդությունների դեպքում եւ երբ պետք է զգույշ լինել։ Խնձորները իսկական պահեստարան են վիտամինների եւ հանքանյութերի։ Նրանց կազմում կան վիտամին C, B խմբի վիտամիններ, կալիում, մագնիում, երկաթ, պեկտին եւ մեծ քանակությամբ սննդային մանրաթել։ Այս հարուստ օգտակար նյութերի հավաքածուն խնձորները դարձնում է ունիվերսալ մթերք առողջության պահպանման համար։ Նրանք օգնում են ամրացնել իմունային համակարգը, բարձրացնել օրգանիզմի դիմադրողականությունը վարակների նկատմամբ, բարելավել մարսողության գործընթացները եւ նպաստել օրգանիզմի մեղմ մաքրմանը տոքսիններից եւ վնասակար նյութերից։ Հենց դրա համար էլ խնձորը հաճախ անվանում են առողջության, երիտասարդության եւ երկարակեցության միրգ։ Խնձորի ամենաարժեքավոր հատկություններից մեկը նրանց բարերար ազդեցությունն է սրտանոթային համակարգի վրա։ Կալիումը եւ մագնիումը օգնում են կարգավորել արյան ճնշումը, պահպանել սրտի նորմալ աշխատանքը, ամրացնել սրտի մականը եւ նվազեցնել ինֆարկտի ու ինսուլտի առաջացման ռիսկը։ Բարձր խոլեստերին ունեցող մարդկանց մասնագետները խորհուրդ են տալիս կանոնավոր կերպով խնձոր ներառել սննդակարգում։ Միջուկում պարունակվող պեկտինը կապում է ավելորդ խոլեստերինը եւ նպաստում է դրա դուրսբերմանը օրգանիզմից։ Դրանով իսկ նվազեցնելով անոթների բեռը եւ բարելավելով դրանց առաձգականություն։ Ոչ պակաս կարևոր է խնձորի դերը մարսողական համակարգի պահպանման գործում։ Մանրաթելը մեղմորեն խթանում է աղիների աշխատանքը, օգնում է պայքարել փորկապության դեմ, նպաստում է շլակների դուրսբերմանը եւ բարելավում է նյութափոխանակությունը։ Հատկապես օգտակար են խնձորները նստակյաց կյանք վարող մարդկանց կամ նրանց, ովքեր հաճախ օգտագործում են ծանր յուղոտ սնունդ։ Եթե խնձոր ուտել հիմնական սնունդից 15-20 րոպե առաջ, հագեցվածության զգացումն ավելի արագ է գալիս, ինչը օգնում է խուսափել գերսնունդից եւ ավելի հեշտ վերահսկել քաշը։ Առանձին ուշադրության է արժանի խնձորների ազդեցությունը լյարդի վրա։ Նրանք նպաստում են լյարդի մակրող ֆունկցիայի բարելավմանը, օգնում են օրգանիզմին ավելի արդյունավետ դուրս բերել տոքսինները եւ նյութափոխանակության արգասիքները։ Լյարդի եւ լեղոպարքի հիվանդությունների դեպքում խնձորը հաճախ խորհուրդ են տալիս ներառել սննդակարգում, քանի որ խթանում են լեղու արտադրությունը եւ հեշտացնում են այդ օրգանների աշխատանքը։ Սակայն լուրջ առողջական խնդիրների դեպքում կարևոր է խորհրդակցել մասնագետի հետ։ Ընկերներ, եթե ձեզ հետաքրքիր են սովորական մթերքների նման վերլուծությունները, անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին։ Մենք արդեն ունենք շատ օգտակար տեսանյութեր այն մթերքների մասին, որոնք ամեն օր կան մեր սեղանին։ Եվ առցևում ձեզ սպասում է ել ավելի արժեքավոր տեղեկատվություն ճիշտ սնվելու եւ առողջ ապրելակերպի մասին։ Այժմ մի փոքր պատմության մասին։ Քչերը գիտեն, որ մշակովի խնդորենիների հայրենիքը համարվում է Կենտրոնական Ասիան։ Ժամանակակից Ղազախստանի տարածքում Զայլիի ալատաու լեղմերում մինչ օրս աճում են վայրի խնձորենիներ, որոնց թվում առանձնապես հայտնի է Սիվերսի խնձորենինը։ Հենց այնտեղից գիտնականների կարծիքով խնձորները տարածվել են ամբողջ աշխարհում։ Հիմա պատահական չէ, որ Ալմաաթա քաղաքի անունը թարգմանվում է որպես խնձորների հայր կամ խնձորների վայր։ Ղազախստանի համար խնձորը ոչ միայն միրգ է, այլ մշակույթի եւ ազգային հպարտության մաս։ Հարևան Ուզբեկստանում նույնպես աճեցնում են խնձորների բազմաթիվ սորտեր։ Բարենպաստ կլիման նպաստում է քաղցր, հյութալի եւ բուրավետ պտուղների ձևավորմանը։ Հագեցած համով։ Այստեղ խնձորները օգտագործում են ոչ միայն թարմ վիճակում, այլև ակտիվորեն կիրառում ազգային խոհանոցում։ Չորացնում են, պատրաստում կոմպոտներ, մուրաբա, ավելացնում թխվածքների եւ ավանդական ուտեստների մեջ։
Այսպիսով եւ Ղազախստանը եւ Ուզբեկստանը հանդիսանում են խնձորների երկրներ, որոնք կարևոր դեր են խաղացել այս մրգի տարածման գործում ամբողջ աշխարհում։ Վերադառնանք սորտերին եւ նրանց առանձնահատկություններին։ Խնձորները իսկապես շատ տարբեր են։ Օրինակ, կանաչ սորտերը, ինչպես Granny Smith, պարունակում են ավելի շատ օրգանական թթուներ եւ ավելի քիչ շաքար։ Դրա շնորհիվ նրանք հաճախ խորհուրդ են տալիս քաշին հետևող մարդկանց, ինչպես նաև արյան մեջ գլյուկոզայի մակարդակը վերահսկողներին։ Նրանք ունեն թարմացնող համ եւ խիտ միջուկ։ Ավելի երկար են պահպանում հագեցվածության զգացումը եւ ավելի ակտիվ խթանում մարսողությունը։ Եվ սա մեր մեծ խոսակցության միայն սկիզբն է խնձորների մասին։ Առջևում դեռ շատ հետաքրքիր բաներ կան կարմիր, դեղին սորտերի, նրանց տարբերությունների, օգուտների եւ հնարավոր հակացությունների մասին։ Կանաչ խնձորները օգնում են վերահսկել արյան մեջ շաքարի մակարդակը եւ չեն ծանրաբեռնում օրգանիզմը արագած խժրերով։ Շաքարների ավելի ցածր պարունակության եւ օրգանական թթուների ավելի բարձր մակարդակի շնորհիվ նրանք ապահովում են էներգիայի հարթ մուտք, առանց գլյուկոզայի կտրուկ ցատկերի։ Հենց դրա համար էլ նման պտուղները հաճախ խորհուրդ են տալիս մարդկանց, ովքեր հետևում են կազմվածքին կամ հետևում են ճիշտ սնվելու սկզբունքներին։ Կարմիր սորտերը, ինչպես Red Delicious-ը, առանձնանում են ավելի քաղցր համով եւ հյութալի միջուկով։ Նրանց մեջ ավելի շատ բնական հակաօքսիդանտներ կան, որոնք պաշտպանում են օրգանիզմի բջիջները վաղաժամ ծերացումից եւ ազատ ռադիկալների բացասական ազդեցությունից։ Նման խնձորների կանոնավոր օգտագործումը օգնում է պահպանել անոթների առողջությունը եւ պահպանել օրգանիզմի երիտասարդությունը բջիջային մակարդակում։ Դեղին խնձորները, օրինակ Golden Delicious-ը, համարվում են ավելի մեղմ համով եւ ազդեցությամբ ստամոքսի վրա։ Նրանք ունեն նուրբ հյուսվածք, չափավոր քաղցրություն եւ սովորաբար ավելի հեշտ են տանում զգայուն մարսողական համակարգ ունեցող մարդկանց կողմից։ Հենց դրա համար էլ նրանց հաճախ խորհուրդ են տալիս նրանց, ովքեր թթու մրգերից հետո անհարմարություն են զգում։ Հետաքրքիր է, որ խնձորները դրական ազդեցություն ունեն ոչ միայն ֆիզիկական առողջության, այլև ուղեղի աշխատանքի վրա։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ խնձորների կանոնավոր օգտագործումը նպաստում է հիշողության բարելավմանը, ուշադրության կենտրոնացմանը եւ նվազեցնում է տարիքային կոգնիտիվ խանգարումների, այդ թվում Ալցհեյմերի հիվանդության առաջացման ռիսկը։ Ամեն ինչ կապված է հատուկ հակաօքսիդանտների, ֆլավոնոիդների հետ, որոնք պաշտպանում են նեյրոնները վնասվածքներից եւ պահպանում նյարդային համակարգի նորմալ աշխատանքը։ Հետևաբար խնձորը հիանալի խորտիկ է աշակերտների, ուսանողների, գրասենյակային աշխատակիցների եւ բոլոր նրանց համար, ովքեր ամեն օր բախվում են մտավոր բեռնվածության հետ։ Մաշկի եւ արտաքին տեսքի համար խնձորները նույնպես մեծ նշանակություն ունեն։ Վիտամին C-ն խթանում է կոլագենի արտադրությունը, սպիտակուցի, որը պատասխանատու է մաշկի արաձգականության եւ արաձգականության համար։ Հակաօքսիդանտները դանդաղեցնում են ծերացման գործընթացները, օգնում են պահպանել դեմքի թարմ գույնը եւ պաշտպանում մաշկը շրջակա միջավայրի բացասական ազդեցությունից։ Ոչ պատահական է, որ ժողովրդի մեջ խնձորը հաճախ անվանում են երիտասարդության եւ գեղեցկության միրգ։ Այժմ հատկապես կարևոր տեղեկատվություն 50 տարեկանից բարձր մարդկանց համար։ Այս տարիքում խնձորները դառնում են ոչ միայն օգտակար, այլ գրեթե պարտադիր սննդակարգի մթերք։ Առաջինը, նրանք պահպանում են սրտի եւ անոթների աշխատանքը, ինչը չափազանց կարևոր է արյան շրջանառության համակարգի տարիքային փոփոխությունների դեպքում։ Երկրորդը, մանրաթելը օգնում է վերահսկել մարմնի քաշը եւ կայունացնել արյան մեջ շաքարի մակարդակը, նվազեցնելով երկրորդ տիպի շաքարախտի առաջացման ռիսկը։ Երրորդը, խնձորներում պարունակվող նյութերը նպաստում են ոսկրային հյուսնացքի ամրացմանը եւ դանդաղեցնում կալցիումի դուրս լվացումը օրգանիզմից։ Կանանց համար 50 տարեկանից հետո խնձորի կանոնավոր օգտագործումը կարող է դառնալ լրացուցիչ աջակցություն հորմոնալ փոփոխությունների ժամանակաշրջանում։ Նրանք օգնում են նվազեցնել օստեոպորոզի ռիսկը, պահպանել նյութափոխանակությունը եւ ընդհանուր ինքնազգացողությունը։ Տղամարդկանց համար խնձորները օգտակար են որպես պրոստատիտի կանխարգելման տարր եւ որպես սրտանոթային համակարգի պահպանման միջոց։ Այսպիսով, 50 տարեկանից հետո խնձորը իսկապես կարելի է անվանել առողջության եւ երկարակեցության մթերք։ Սակայն կարևոր է հիշել, որ խնձորներն ունեն նաեւ հակառակ կողմը։ Օրգանական թթուների բարձր պարունակության պատճառով նրանք կարող են գրգռել ստամոքսի լորձաթաղանթը, գաստրիտով, խոցային հիվանդությամբ եւ բարձր թթվայնությամբ մարդկանց մոտ։ Հատկապես դա վերաբերում է թթու կանաչ սորտերին։ Նման դեպքերում ավելի լավ է նախընտրել քաղցր եւ փափուկ խնձորները կամ օգտագործել դրանք թխած վիճակում։ Այդպիսով նրանք դառնում են ավելի խնայող ստամոքսի համար։
Խնձորների չափից ավելի օգտագործումը կարող է առաջացնել որովայնի փքվածություն և գազերի ավերացում մանրաթելի մեծ քանակի պատճառով, իսկ քաղցր սորտերը մեծ քանակությամբ կարող են բարձրացնել արյան մեջ շաքարի մակարդակը։ Հետևաբար, շաքարախտով մարդիկ պետք է պահպանեն չափավորությունը և հաշվի առնեն խնձորները ընդհանուր ածխաջրերի հաշվարկում։ Եվս մեկ կարևոր կետ՝ ֆրուկտոզայի պարունակությունը։ Փոքր քանակությամբ այն բնական և անվտանգ էներգիայի աղբյուր է, բայց չափից ավելի ուտելու դեպքում ֆրուկտոզան կարող է նպաստել ավելորդ քաշի հավաքմանը։ Հենց դրա համար էլ մասնագետները խորհուրդ են տալիս սահմանափակվել օրական 2-3 խնձորով, որպեսզի ստանալ առավելագույն օգուտ առանց օրգանիզմի վնասի։ Եթե խոսենք սորտերի մասին ավելի ընդհանրացված, կանաչ խնձորները ավելի լավ են համապատասխանում դիետիկ սննդակարգին և քաշի կորստին։ Կարմիրները հատկապես օգտակար են սրտի և անոթների համար շնորհիվ հակաօքսիդանտների բարձր պարունակության։ Դեղինները ավելի հաճախ խորհուրդ են տալիս մարսողության նորմալացման և ստամոքսի վրա մեղմ ազդեցության համար, ինչպես նաև տրամադրության բարելավման համար, շնորհիվ նրանց հաճելի քաղցր համի։ Քչերը գիտեն, որ խնձորները կարող են մասնակցել նաև կարիեսի կանխարգելմանը։ Իհարկե նրանք չեն փոխարինում ատամների լիարժեք մաքրմանը, բայց կոշտ պտուղը ծամելու գործընթացը խթանում է թքի արտադրությունը, որը բնականորեն մաքրում է ատամները և մասամբ նվազեցնում բակտերիաների քանակը բերանի խոռոչում։ Ժողովրդական բժշկության մեջ խնձորները վաղուց օգտագործվել են քնի բարելավման և նյարդային համակարգի հանգստացման համար։ Տաք խնձորի կոմպոտը կամ թխած խնձորը քնելուց առաջ օգնում են հանգստանալ, հանել լարվածությունը և ավելի հեշտ քնել հագեցած օրից հետո։ Հատուկ ուշադրություն պետք է դարձնել կեղևին։ Նրա մեջ պարունակվում է քվերցետին, հզոր հակաօքսիդանտ, որը օգնում է պայքարել բորբոքային գործընթացների դեմ, պահպանել իմունիտետը և նույնիսկ նպաստել թոքերի պաշտպանությանը վնասվածքներից։ Հետևաբար, եթե չկան հակացուցումներ ստամոքսի կողմից և պտուղները մանրակրկիտ լվացված են, խնձորը ավելի լավ է ուտել կեղևով։ Եկեք ամփոփենք։ Խնձորները ունիվերսալ միրգ են, որոնք համալիր դրական ազդեցություն ունեն օրգանիզմի վրա։ Նրանք պահպանում են սրտի, անոթների, ուղեղի, լյարդի, մաշկի և իմունային համակարգի առողջությունը, օգնում են վերահսկել քաշը, բարելավում մարսողությունը, դանդաղեցնում լրացման գործընթացները և բարձրացնում ընդհանուր տոնուսը։ Հատկապես կարևոր են նրանք 50 տարեկանից բարձր մարդկանց համար, քանի որ նպաստում են սրտի, ոսկորների և հոդերի առողջության պահպանությանը։ Բայց ինչպես ցանկացած մթերք, խնձորները պահանջում են չափավորություն։ Ստամոքսի հիվանդություններով կամ ածխաջրային նյութափոխանակության խանգարումներով մարդիկ պետք է զգուշորեն օգտագործեն դրանք և օղջամիտ քանակներով։ Ընկերներ, անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին։ Մենք արդեն ունենք օգտակար թողարկումներ սեխի, լոլիկի, ձմերուկի և շատ այլ մթերքների մասին, որոնք ամեն օր կան մեր սննդակարգում։ Գրեք մեկնաբանություններում, թե որ խնձորն եք ավելի շատ սիրում՝ կանաչ, կարմիր, թե դեղին։ Իսկ գուցե ունեք ձեր սիրելի բաղադրատոմսեր խնձորով։ Կիսվեք ձեր փորձով, խնամեք ձեզ, ճիշտ սնվեք և հիշեք, առողջությունը ամենաթանկն է, ինչ ունենք մենք։ Մինչև հաջորդ հանդիպում։